ցանկացած իմ խոսք ես արդեն տեսա իմ նախորդ ինտերվյուից հետո տեսա նաև թե ինչ մեկնաբանություններ են եղել, ինչպես նաև ներկայացնում, որ անգամ փաստաբանները մանիպուլացնում են ժողովրդին, որ երեխաները դպրոցական են։ Ես չեմ պատկերացնում, որ կարելի է այդ հարցը գոնե ամենապարզունակ 29 դպրոցում, որ այդ ամենապարզունակ հարցը կարելի է մանիպուլացնել։ Դուք պատկերացնում եք, եթե ես հիմա իմ դիրքորոշումը հայտնեմ դրա մասին, ինչ կկատարվի։ Դրա համար ուղղակի ես ձեզ խնդրում եմ, այս պահին ես զերծ մնամ իրավական գնահատականներից եւ դիրքորոշումից որպես փաստաբան, այլ ընդհանրապես մենք ներկայացնենք ես ինչի շատ կուզենամ, որպեսզի դուք զրուցեք։ Իմ հետևում հիմա կանգնած են մեր երեխեքի, մեր դպրոցի ծնողները, ովքեր երեկվանից ինչ տեսել են այս ամենը, ընդհանրապես 1 րոպե երևի դադար մեզ չեն տվել։ Իրենք երեկվանից են այստեղ եղել, այսօր էլ երբ որ իմացան, որ ես արդեն հարցազրույց եմ տվել, իրենք են խնդրել, որպեսզի իրենք նույնպես իրենց կարծիքը հայտնեն։ Երեխաներին այսօր հասարակության մի զանգված փորձեց ներկայացնել որպես չգիտեմ, էլ հանցագործներ, էլ ներողություն եմ ընտանիքից խնդրում, էլ անդաստիարակներ, այդ երեխեքը բացարձակ երեխեքն են, դրանք 2 դպրոցի դեմքերն են եղել, ու մենք, ես այստեղ ասում եմ ձեզ, որպես ծնող, ես չեմ տեսել մի երեխա, ամենայն դեպս իմ շրջապատում չկա, որ 12 հատ պատվոգիր ունենա, պետական քննությունները միայն 20-ով հանձնի, բացարձակ տիրապետեն 2 օտար լեզվի, ամենաբարձր մակարդակներով։ Դուք նշեցիք, որ առողջական խնդիրներ ունեն, այսինքն կալանքը անհամատեղելի է լինելու իրենց խնդիրները։ Ըստ իմ գնահատման, այո։ Ես հիմա մասնագետ չեմ, բայց ամենայն դեպս այն բժշկական փաստաթղթերը, որոնք որ իմ ձեռքի տակ կային, ավելի մանրամասը չեմ կարող ասել, որովհետև դա արդեն անձնական բնույթի է, իմ գնահատմամբ այո։ Մարդու պաշտպանի հետ զրուցել եք, ներկայացրել եք այդ թղթերը հիվանդության թղթերը չէ, երեք երբ որ արդեն խոչընդոտ էր ստեղծվել քրեական վարչությունում եւ մեզ տևական ժամանակ չէին թողնում երեխաների մոտ բարձրանայինք, մենք դիմել ենք մարդու իրավունքների պաշտպանին, 1 ժամ ու կես հետո նրանք նույնպես արձագանքեցին, 1 ժամ ու կես հետո մենք կարողացանք բարձրանալ վերև, այսօր նույնպես ասեմ, որ ՄԻՊ-ի գրասենյակից աշխատակազմից այցելել էին երեխեքին եւ նրանց կենսապայմանների մասին փորձել էին տեղեկանալ։ Իսկ ներողություն, որ ասացիք առողջական վիճակը վատթարացել է, տեղում բուժօգնություն ցուցաբերել է կամ Դավիթը հրաժարվում է գնալ բուժհաստատություն, չէ, ինչու։ Դավիթը ոչ թե հրաժարվել էր, այդ պահին արդեն կարողացել էին համապատասխան միջապնդության արդյունքում, երբ որ երեխան վատացել էր, գիշերը 4-ի սահմաններում է եղել, անմիջապես չեմ կարող ժամանակավոր պահպանման մեկուսարանի աշխատակիցներին որևէ բան ասեմ, շատ արագ արձագանքել են եւ շտապօգնության մեքենան հրավիրել էին։ Երբ որ բժիշկները փորձել էին մի քանի ինչ-որ մի ժամանակ չէին կարողացել երեխայի վիճակը կարգավորել, առաջարկել էին, որպեսզի տեղափոխեն բուժհաստատություն, բայց որոշակի ժամանակ հետո ներողություն, երբ որ կարգավորվել էր երեխայի վիճակը, երեխան արդեն հրաժարվել է, բժիշկներն էլ արձանագրել էին, որ այս պահին արդեն կարիքը չկա։ Շատ լավ, ծնողներից ով է ուզում դատաբժշկական փորձակցության եզրակացությունը կա։ Ոչ, դեռևս եզրակացությունը չկա, երեխային տարել էին այդ հարվածը, որ ստացել են, դուք նաև տեսել եք կադրերով, այդ հարվածի հետ կապված դատաբժշկական փորձակնության են ենթարկել, պատասխանը դեռևս չենք ստացել, բայց կարող եմ ասել, որ տեսանելի հետքեր չկա։ Իսկ հարվածի հետ կապված գիտեք որոշակի մանրամասներ, ինչպես է եղել, ով է հարվածը։ Միայն այնքանը, ինչքան որ տեսանյութերով երևում է։ Շատ լավ, ծնողներից ով է խոսելու կմոտենա։ Ընդ որում ասեմ, որ Դավիթի ընկերներից էլ են այստեղ, նրանք էլ կուզենան ասեն, իսկ ծնողներ ունենք, ովքեր որ դրսում են անգամ հեռուստակապով են ուզում, չգիտեմ ոնց է, այդպես են ուզում իրենց կարծիքը հայտնեն, երեխեքն էլ, չգիտեմ, շատ են։ Եթե այդ բոլոր ծնողները գային, հավատացեք, որ երբ այս փողոցը չէր բավականացնի։